Այսօր կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրն է։ Արդարադատության փոխնախարար Սուրեն Քրմոյանը նշում է, որ այդ առումով 2015 թվականը կարևոր տարի էր Հայաստանի համար։ Մենք ընդունել ենք համապատասխան կառավարության որոշում, որի շրջանակներում մինչև տարեվերջ բոլոր պետական մարմիններում կստեղծվեն հանրային խորհուրդներ, բացառապես հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներից կազմված։ Սա մենք։ Երկրորդը՝ տեղեկատվության ազատության ոլորտում մենք ունեինք ենթաօրենս դրական ակտերի կարիք, որոնք շուրջ 12 տարի չէին ընդունվում։ Մենք այս տարի քաղ հասարակության հետ այդ փաստաթղթերը մշակեցինք և արդեն ընդունվեցինք։